սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Թվում էր, թե պետական դավաճանություն գործած, Հայաստանի դեմ լրտեսություն արած, պետական գաղտնիքները գումարով ծախած Թևանյան Անդրանիկի շանտաղությունը ոչ մի ներում ու բեկում չի կարող ունենալ Հայաստանի Հանրապետությունում։ Բայց արի ու տես, որ Հայաստանում կան մարդիկ, ովքեր պաշտպանում են Թևանյան Անդոյի շանտաղությունը։ Այո, Ծառուկյան Գագիկն է, ով պաշտպանում է Թևանյան Անդոյի արած շանտաղությունը Հայաստանի դեմ, ով պաշտպանում է Հայաստանի դեմ գործած դավաճանությունը։ Ու գիտեք ինչի՞, մի պարզ պատճառով, որովհետև ինքն էլ է հանդիսանում այդ նույն գործակալական ցանցի անդամ։ Բայց ախորժակներիդ քացախ, Հայաստանի դեմ լրտեսություն արած ցանկացած ոք պատասխան է տալու օրենքի առաջ։ Նախարարից գրկեմ, այ էս ա մեր նոր Հայաստանը, կարաս նախարարին գրկես ու ձեռդ չջարդեն։ Բայց մի հատ հարց տամ, ճիշտ ա, որ մեր երկրում 65 պլյուսից անվճար ա, այսինքն առողջական լուբոյ խնդիր, որ հիվանդանոց այդ համարը անվճար ա իր համար լինելու։ 65 պլյուս մինչև 18 տարեկան հաշմանդամություն ունեցող անձին և սոցանապահովության անձին։ Եվ այս 100 հազարավոր քաղաքացիների կողքին պետությունը կանգնած է հունվարի 1-ից և իրանք օգտվում են պետության կողմից տրամադրված ապահովագրությունից։ Այս արդեն ամսվա ընթացքում 1 700 000 հոգի շահառու ունենք և 100 հազարավոր քաղաքացիներ դեղեր են ստանում, անվճար վիրահատվում են ու այստեղ էլ ամեն 5 վայրկյանը մեկ մոտենում են, շնորհակալություն են ասում, մենք ենք շնորհակալ, սիրելի քաղաքացիներ։ Ժողովուրդ ջան, ինձ էլ որ մոտիկանում էիք, ասում էիք, այսքան 4 միլիոնի ինչ որ հարցեր անվճար եղել ա, 2.5 միլիոնի հարցեր անվճար եղել ա, գրեք մի հատ տակը, այդ իմ ասող հայրենակիցն էր, գրեք թող բոլորն էլ իմանան, ովքեր որ չգիտեն։ Հուսով եմ, որ շարունակելու ենք նման ինչ որ Այո, այստեղ էլ ա, գիտեք ինչ ա, մարդկանց ուզում են մոլորության մեջ գցել, սիրելի հայրենակիցներ, առողջության ապահովագրությունը շարունակվելու է, ընդլայնվելու է և բոլորին ներառելու է։ Առողջ եղեք, շատ սիրում, հարգում ենք բոլորիդ։ Աստված օրհնի մեր ազգը, ժողովուրդ ջան, ու մեր նախարարներին էլ կարա գրկեք ու սաղ մնաք։ Մենք ծրագիր ունենք, զարգացնելով բանակը, վերազինելով բանակը նոր տեխնիկաներով, հասնենք նրան, որ մեր ժամկետային ծառայության ծառայությունը հասցնենք 1 տարվա։ Ժամկետային զինծառայությունը 1.5 տարի, թե 2։ 2 տարի զինծառայողների համար լրացուցիչ կրթական ծրագրերով։ Սյուռ ա, չէ՞, սիրելի հայրենակիցներ։ Իսկ իրականում այս մարդիկ որևէ ծրագիր չունեն։ Նրանք ուղղակի ասում են մտքեր այն ակնկալիքով, որ դրանք կարող են ձեզ դուր գալ։ Այս մարդիկ որևէ պատկերացում չունեն ոչ մեր պետության անվտանգային համակարգի, ոչ մեր զորահավաքային ռեսուրսի և ոչ էլ մեր երկրի առաջ ծառացած մարտահրավերների մասին։ Երեխեք, դուք ընտրություններին չեք մասնակցում, սպասեք։ Ուրիշ բան, եթե պարզվի, դուք ունեք լրջագույն ազդեցություն ձեր տատիկների, պապիկների, հայրիկների, մայրիկների, ձեր ավագ եղբայրների և քույրերի վրա, այդտեղ կարա արդեն ձեր ձայնը կարա շատ տպավորիչ հնչի, բայց մինչ այդ ընտրությունների, խաղաղության, պետության ճակատագիրը կախված է մեկ մարդուց, և այդ մեկ մարդը դու ես, և այդ մեկ մարդը դու ես, և այդ մեկ Ընտրությունը միայն քաղաքականություն չէ։ Դա նաև այն է, թե ինչին ես հավատում, ինչ ես տարածում, ինչի մասին ես լռում և ինչին ես մասնակցում։ Երբ ասում ենք՝ մեկ ա ոչինչ չի փոխվելու, սաղ էլ նույնն են, իմ գործը չի, մենք հրաժարվում ենք մեր սեփական որոշումն ունենալուց։ Բայց եթե դու չես որոշում, քո փոխարեն որոշում են ուրիշները։ Ու հենց այդ պատճառով ընտրությունը միայն քաղաքականություն չէ, դա նաև պատասխանատվություն է։ Մի թող, որ ուրիշները որոշեն քո փոխարեն։ Որոշելու իրավունքը մի վերածիր անտարբերության։ Բարև ձեզ, սիրելիներս, չեմ ասում հետևորդներ, որովհետև տեսակու բլոգեր չեմ, ես այս դիմելաձևին 2 ամիսը մեկ, ամիսը մեկ, քարը պայտ 3 ամիսը մեկ եմ դիմում ինձ բոլի հետևողներին ու այն մարդկանց, ովքեր իմ հետ համաձայն են իմ մտքերի ու իմ տեսակետների հետ։ Հիմա երևի եկավ այդ պահը։ Ինձ թեթև վիրավորել են։ Լավ չեմ վիրավորել, ուղղակի ինձ ճիշտ չեն ներկայացրել իմ էս 9 ամսվա անցած ճանապարհը, այդ իսկ պատճառով ես ուզում եմ խոսքս ուղղեմ մեկ անգամ ևս իմ շուրթերով գովազդանեմ այդ կուսակցությանը, բայց սա կլինի առաջինը եւ վերջինը։ Խոսքս ուզում եմ ուղղել Քոչարի կուսակցության հիմնադիր գեներալ լեյտենանտ Քենիայի Արտակ Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Հիշում եք այս տեղը։ Ես ձեր մշտական տեղում եմ ես հիմա նստած, որ մեզ խոսք եք տալիս պավիլոն։ Տենց էլ չբացվեց այդ պավիլոնը։ Խեղճ Արիանայի տունը դարձավ ձեր համար պավիլոն։ Խոսքը ձեր տեղից եմ խոսում, էլի։ Ծանոթ է, երևի հոգեհարազատ է, որտեղ ստեղ ամեն անգամ մտնելուց դուք ձեզ լավ եք զգում, որտեղ մենք ձեզ լավ ենք դիմավորում, որ ճիշտ կարողանում ենք ձեզ մատուցել մեր հանրությանը։ Արիանայի միջոցով։ Հիշում եք այդ օրերը։ Եթե չեք հիշում, վիդեոներ կա, ամեն դեպքում դրեք մեկ-մեկ նայեք։ Լավ, ամեն դեպքում անդրադառնամ փաստին, որի պատճառով ես հիմա մտել եմ եթեր։ Ուրեմն, պարոն Սարգսյան, մի քանի օր առաջ դուք ձեր հարցազրույցներից մեկում լրագրողի հարցին, թե ինչու Լևոն Հարությունյանը գնաց ձեր կուսակցությունից, ձեր բերած արգումենտները իմ համար շատ թույլ էր, այդ իսկ պատճառով ես ուզում եմ տեղ ճշտումներ մտցնել։ Երբ որ ես ձեզ առաջի անգամ, ոչ թե ես ձեզ երկու անգամ եմ դրել, մի անգամ, ասել եմ, պարոն Սարգսյան, կարող եմ մտնեմ Քոչարի կուսակցություն, դուք ինձ շատ շնորհակալ եմ ձեր անկեղծության համար, ասեց, չէ, կուսակցություն մտնելը դա պատասխանատվություն է, դուք արվեստագետ եք, ավելի լավ է ցուցակ, բան, շնորհակալություն այդ խորհրդի համար, որ ես կյանքում որևէ ցուցակ չեմ մտնի։ Դուք ինձ դա տվել եք, որի համար ես ձեզ շնորհակալություն եմ ասում։ Բայց ինչ մնում է ցուցակի հարցում, հիշում եք, որ ոչ թե ես եմ ձեզ խնդրել, այլ դուք եք ինձ խնդրել, որ ես մտնեմ ցուցակ։ Գիտեք խի, որտեղ դու մարդու պակաս ունեք, չեք կարողանում ցուցակը լրացնեք։ Նույնիսկ դուք ինձ դրդում էիք, որ ցուցակ բերեմ շատ ճանաչված հայտնի մարդկանց ու փառք Աստծո, որ այդ դեպքը տեղի չունեցավ ու այդ մարդիկ ինձնից ավելի խելացի ու ավելի ճիշտ անալիզ անողներ են, որ հրաժարվեցին, որտեղ իրանք ինձնից շուտ ձեզ ճանաչեցին։ Ես Աստծուց շնորհակալ եմ, որ ես այդ մարդկանց չմտցրեցի այնտեղ, որտեղ հիմա ես չեմ էլ արդեն։ Ինչ որ ժամանակ եղել եմ։ Ու կխնդրեմ սրանից հետո, երբ որ իմ մասին խոսակցություն կլինի, պարոն Սարգսյան, կամ շրջատ ասենց մի քննարկեք այդ թեման, որովհետև երբ որ ինձ հարց տվեցին ինչի դուրս եկաք, ես ձեր մասին վատ բան չեմ ասել։ Ես մի բան եմ ասել. ամեն մարդ պիտի զբաղվի իր գործով։ Ես հիմա չգիտեմ, դուք ձեր գործով եք զբաղվում, թե ուղղակի մուխլյոշ է։ Եթե հասկանում եք, որ արդեն դուք ձեր գործով չեք զբաղվում, ճանապարհի կեսից ստոպ տալն էլ է դա տղամարդկություն, էլի։ Ինչը որ արեցինք մենք Արիանայի հետ եւ մեր ընկերներով միասին, որտեղ ճանապարհի կեսից հասկացանք, որ մենք սխալ տեղ ենք մտել։ Ես այն մարդկանց, ովքեր հավատացել են մեր խոսքին, հավատացել են մեզ ու իրենց կյանքում որոշում են կայացրել, ես ներողություն եմ խնդրում։ Դա մի հատ մեծ փուչիկ էր, որը կամ պայթել է, կամ պայթելու ճանապարհին է։ Սա չեմ ուզում ձեզ բլոգեմ։ Հիմա ես ասում եմ անկեղծ, պարոն Սարգսյան ջան։ Եվ մեկ էլ մի հատ մեծ խնդրանք, մյուս անգամ ես հարցադրումները դեռ շատ կլինի։ Խնդրում եմ, շրջանցեք, անցեք, երբ որ իմ անունը ազգանունը կամ Արիաննա Հովսեփյանի անունը ազգանունը կտան, ուղղակի շրջանցեք, անցեք։ Աշխատեք բան չասել, որտեվ երբ որ մի բան ասեք, մենք դրա դիմաց լիքը բան ունենք ասելու, էլի։ Չենք ուզում ձեզ ցավացնել։ Իսկ եթե պահել է լինում ցավացնել, ուրեմն դրանում մեղավորը դուք եք։ Դուք եք մեզ ստիպում, որ մենք սենց արտահայտվենք։ Ես ամեն դեպքում թեթև ներկայացնեմ ինչի համար դուրս եկա կուսակցությունից։ Երբ որ ես վերջին ժողովին եկա, երբ որ ես ժողովին մասնակցում էի Քոչարի կուսակցության անդամների հետ միասին, երբ որ ժողովը սկսվեց, առաջին երկրորդ համարը չկարողացաք, իմ կարծիքով, չկարողացաք ներկայացնել կուսակցության ծրագիրը։ Կիսատ պռատ կմկմալով։ Ես այդ պահին առաջ անգամ մտածեցի, լավ, ես ուր եմ ընկել։ Ոնց կուսակցություն, Քոչարի կուսակցություն, առաջին երկրորդ համարին, երրորդ համարը մեր ընկերն չեմ ասում, ինքը չէր եկել։ Ինքը ճիշտ որոշում էր կայացնել։ Ու այդ կուսակցության անդամներից մեկը, երբ որ դիմեց կուսակցության անդամներին, շատ խնդալու նախադասություն ասեց. «Կխնդրեմ գրանցվեք, ով ինչ մեքենա ունի, որ կարողանաք այդ մեքենաները օգտագործել»։ Լուրջ։ Քենիայում հեղաշրջում արած, Սուդանը կիսած տղեկը տես մեքենայի խնդիր ունեին, տես կղզիներ աշխարհի 70 երկրներում թույն բիզնես են ունեցող, բանկերում հաշիվներ չկարողացող բացող։ Հիշում եք ով է բացել հաշիվը։ Լավ, չանդրադառնամ դրան, դրանք ձեր համար կարող է մանր բաներ են, բայց ամեն դեպքում մանր բաներից էլ տեսեք դուք ուր եկաք հասաք։ Մի խոսքով, ձեր անցած ճանապարհը 9 ամիսների ընթացքում, ախր դուք որ նոր եկել եք, դուք մի հատ մեծ խնդիր ունեիք, չէ՞։ Դուք ուզում եք ձեզ ճանաչողություն։ Ու դուք դիմեցիք Արիաննա Հովսեփյանին։ Ոչ թե ասեմ այդ տղա աղջիկը, այդ ուժեղ աղջիկը։ Աղջիկը տղա չի լինում, աղջիկը կամ լինում է կին մայր, կամ ուժեղ։ Իսկ Արիաննան ուժեղ է։ Երևի դրանում համոզվել եք, որտեղ որը 25 անգամ զանգում եք, հիշում եք, Արիաննա ոնց անենք, Արիաննա ինչ անենք։ Հա, հա, ուր ենք ասել, հա։ Ու Արիաննան ու մի քիչ էլ ես, ոնց է թե ձեզ բերեցինք ճանաչողություն, ձեզ ճանաչեցին։ Հասկացան ինչ բան է Քոչարի կուսակցությունը։ Քոչարի կուսակցության ծրագրերը, որը նոր եմ հասկանում, որ փուչիկ է։ Ու այս վերջի հարցազրույցի ժամանակ ես հասկացա եւս մեկ բան։ Դուք պատմում եք այն պատմությունները, որը 600 անգամ տարբեր տեղեր ասել եք։ Լավ, նուժել ձեր մոտ նոր ծրագրեր չկան, նոր մտքեր։ Այսինքն դա լավ, տենց կառուցված խոսույթ էր, որ դուք անընդհատ բերում եք, հասկանում եք, որ դա մարդու վրա կարող ազդեցություն ունենա, ու մեր վրա ունեցել է, ու մենք խաբնվել ենք։ Ու փառք Աստծո, որ մեր ընկերներով ճանապարհի կեսին դա հասկացանք։ Ու ես հիմա խորհուրդ կտամ նաև այն մարդկանց, ովքեր Արիանայի և մեր պատճառով ուզեցել են գոնե իրենց ձայնը տալ Քոչարի կուսակցությանը, ես կարող եմ ասել հանգիստ ձեր որոշումը կայացրեք, կարող եք չտալ։ Նա մեծ փուչիկ է, որը կամ կպայթի, կամ պայթել է, կամ էլ պայթելու ճանապարհին է։ 2018 թվականին մեկ անգամ ևս խաբել են։ Կխաբեն ևս մեկ անգամ։ Դրա համար ես ներողություն եմ խնդրում, ովքեր մեզ հավատացել են, ովքեր մեր հետևից ուզում էին գային, մի արեք այդ բանը։ Ձեր որոշումը ուրիշ տեղ կայացրեք, բացի 16 համարին, բացի 16-9։ Տենց գրվում է գերեզմանակարին, չէ՞։ 9 գցիկ 16, ասենք 9 թվին ծնվել է, 16 թվին մահացել, նո, օրինակ բերեցի։ Տենց, ժողովուրդ ջան, մի խոսքով այսքան բան եմ ուզում ասել, շատ բան կա ասելու, մեկ էլ պարոն Սարգսյան ջան, մի բան էլ ասեմ, սրանց հետո եթե իմ և Արիանա և մեր ընկերների անունը որ արծարծում են, աշխատեք շրջանցել ու անցնել։ Բան մի ասեք, որովհետև եթե դու մի բան ասեցիք, մենք կարող ենք 100 բան ասել։ Մեկ էլ մի բան, ես վերջերս անդադ հիմա հիշում եմ, մենք լիքը ընկերներ ունենք, որ ասում են, լավ, էլի այդ մարդուն ինչ-որ պատմություններ էին պատմում, որ այս մարդիկ էս են արել, էս են արել, էս են արել, մենք չէինք հավատում։ Բանից պարզվեց, մեր ընկերները ճիշտ էին։ Ու մեկ էլ մի բան ասեմ, պարոն Սարգսյան, դուք ընդ լավ մեծ կռուգ ունեք, կարող է ճշտեք, Քենիայում ինչի է Հայաստանը սև ցուցակում։ Դե ծանոթներ ունեք, որ խնդրեմ, մի հատ կճշտեք, որովհետև վերջերս ես իմացա, որ Քենիայում Հայաստանը մտցված է սև ցուցակ։ Չգիտեմ դա ում պատճառով, միգուցե իմ պատճառով է։ Ամեն դեպքում լավ եղեք, պինդ եղեք, ձեզ մաղթում եմ հաջողություն, եթե կկարողանաք։ Ու ինձ զարմացրեց մի բան, երբ որ լրագրողը ձեզ հարց տվեց, ինչքան եք հավաքելու, դուք մինչև հիմա մտածում եք, որ դուք կհավաքեք այնքան, ինչքան Փաշինյանն է հավաքել։ Չեմ խնդում, ուղղակի ժպտում եմ։ Ամեն դեպքում տա Աստված հավաքեք։ Տա Աստված, որ մենք հասկանանք սխալվել ենք։ Կուզենամ մեր հաջորդ վարչապետը դուք լինեք, դրա ինչ եք անելու։ հերթական սուտը, հերթական խաբկանքը, հերթական մուխլյոժը։ Ու վերջում չգիտեմ ինչ ասեմ։ Վերջում, նույնիսկ կուզենամ վերջը չլինի։ Մենք միշտ մտածում ենք տղա ոնց, ես միշտ այդ հարցը արծարծում եմ, ես մի պահ այդ գտել այդ մարդուն ձեր մեջ, հանկարծ հասկացա, որ մի խոսքով, պարոն Սարգսյան ջան, պինդ եք, մի նեղվեք։ Ու այսօր տեսեք, հա, մեկ է մի հատ արգումենտ բերեմ, երբ որ լրագրողը ձեզ հարց տվեք, բայց վարձկան զինվորներին ոնց եք բերելու, դուք շատ խնդրել ասեք, տուրիստական ճանապարհով։ Այսինքն դուք ուզում եք Հայաստանում զարգացնել տուրիզմը, իսկ այդ տուրիստական ճանապարհով եկած վարձկաններին հետո ոնց եք տեղափոխելու սահման։ Այդ զենքերը ձեզ որտեղից։ Դե duty free-ում դրած համար եք տալիս, ինքը գալիս զենքը վերցնում, միանգամից սահման է գնում։ Այսինքն դուք ոնց որ թե այդ վարձու զինվորներով ուզում եք ազգի գույնը փոխեք, հա։ Ես մի բան հասկացա, պարոն Փաշինյանը ուզում է ջնջել հայ ազգի հիշողությունը, հայ ազգի անցյալը, առավել ևս հայ ազգի ներկան, իսկ դուք ուզում եք փոխել հայ ազգի գույնը, ոնց որ դուք միասին եք, հա։ Նո, տենց ենթադրություն է։ Ժամանակը ցույց կտա, քիչ ժամանակ է մնացել, բայց ես վախենում եմ, սիրելի հետևորդներ, արդեն ես ձեզ եմ դիմում, որ նույնիսկ կարող է այս ամեն ինչը չհասնի իր վերջնակետին, ինձ թվում է շուտով վիբռներ չի լինելու, դա հետաձգվելու է։ Երևի կապրենք, կտեսնենք։ Պինդ եղեք, պարոն Սարգսյան, էլի ձեզ ասելու բան չունեմ, աշխատեք ձեզ այնպես պահել, որ ես վաղը ձեր մասին ասելու բան չունեմ։ Ամեն դեպքում մենք ձեր հետևից վատ բաներ չենք խոսում։ Եթե խոսում ենք էլ, ուրեմն դրա պատճառը կա։ Ամեն դեպքում այդ պատճառները հիշեք, որտեղից է եկել։ Չեմ ասում միշտ նոր հանդիպում, ուղղակի ասում եմ, ցտեսություն ձեզ, պինդ եղեք։